Հայ օգնության միության Արևմտյան Ամերիկայի շրջանային վարչությունը ունի բազմազան ծրագիրներ, որոնց մեկը նաև լավագույնն կամ կարևորագույնն է Սեբել հանրային բաժարան հաջախող աշակերտներու գրթաթոշակի թրությունը, որոնք ընդհանրապես դարևերջին հունիս ամսվան, գրթական դարևերջի հունիս ամսվան հադուկ հանդեսով, հադուկ ծերնարգով դեղի ունենա և կբարգևատրենք մեր հաջող աշակերտները։ Ալին Ջավադյան, Կարին Քելեզի, Ջենիֆեր Մովսեսյան, Հոլիվուդ Հայ Սքուլ, Մարինե Եսայան, Մարգարետ Խոսոյան, այս աշակերտները գնդրվին հատուկ պայմաններու թրությամբ, հատկապես նկատի գարնվին իրենց ներդրումը հայկական գազմագերվությունները ներս, հայկական շրջանակները ներս, իրենց գործունեությունը, որքանով բազմազան է և որքանով մասնակցություն ունին իրենք այդ շրջանակեն ներս։ Եվ անշուշտ նկատի գարնվի նաև ուսումնական հաջողությունը իրենց, որուն համար կոնե պետք է ունենա 3.8-ը միջին։ Եվ մենք իրենց կդրամատրենք հարցարաններ, որոնք իրենք պետք է ամփոփչացնեն իրենց խորհրդադուներու միջոցով։ Եվ մեզի հանցնեն որոշ թվական ժամկետը, որոշված կլա այդ ժամկետին, որպեսզի վարչությունս իր գարկին իր ընդրությունը կատարի։ Եվ այս բոլորը դեղի գունեն այս բարգևադրումը, հատուկ արարողությամբ մեր շրջանեն ներս, մեր հայ գետրոնի շրջանեն ներս, նկատի առնելով, որ իրենք պետք է ծանոթանան մեր հայ օգնության միության աշխատանքներում, գետրոնին, իրենց գարկ ու սարքին և ինչ ձևով կընթանա հոմի աշխատանքները։ Եվ այդ առիթով ներկա գլան իրենց թբրոցներու, հանրային վարժարաններու թբրոցներու, խորհրդադուները, իհարգին երբեմն իրենց դնորենները, որոնք շատ մեծ տպավորությամբ մասնակցել է վեճ այս ծերնարգին, մեծ համոզումով կմեկնի մեր գետրոնեն, հիանալով հոմի այս բազմազան աշխատանքներու հաջողության համար։ I am delighted to be here at the Armenian Relief Society, and I am even more delighted to be here because of Haik and Harut, and they are always, the success of our students is the payoff for the counselors. So I'm just very happy for the both of them that were honored tonight. They certainly deserved it. Իմ ուսանողներից մեկը, որը աժանացել է այս պարգևին, շատ ընկերկված է եղել մեր հայկական համայնքում, կատարել է շատ, ունի շատ և շատ կամավոր ժամեր, որ ինքը տրամադրել է մեր համայնքին և լավ սովորող ուսանող է, բարձր միջին գնահատականով և մի հիանալի օրիորդ է մեր հայ օրիորդներից մեկը։ Ես շատ ուրախ եմ, որ հայ միությունը այսպիսի մրցանակ եմ ենց տալիս և նշում է մեր հաջողությունները և շատ ուրախ եմ, որ այս տեղին այսօր հրավիրել։ Դեպ իրեն ջանքը դեպի ազգի համար աշխատելն է, բացի իրեն դասերից ինքը միշտ աշխատումը իրեն ազգին օգտակար լինի։ Շնորհակալություն եմ ուզում հայտնեմ հոմի նմանապես, շատ շնորհակալ եմ։ Ես շնորհակալությունս եմ ուզում հայտնել հայ կենտրոնին այս գեղեցիկ միջոցառումի համար, շատ անչափ շոյված եք, շնորհակալ եք։ Շատ ուրախ եմ և շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ հոմին, շատ հպարտ եմ, որ ես այսօր այստեղ եմ և շնորհակալություն եմ ուզում հայտնել։ Շնորհակալություններս ուզեի հայտնել հոմի և իրենց ամբողջ շրջանային գազմին, շատ ուրախ եմ ասկտնվելու համար և մրցանակներ համար շատ-շատ մերսիներ։ Այս ծրագիրը ընթացքի մեջ է 20 տարիներ և ավելի, և որոնք մասնակցին գրեթե բոլոր 26 մասնաճյուղերու շրջաններու մեջ գտնվող հանրային բաժարաններու աշակերտները։ Այս աշակերտներեն մասնակցողները թիմողները գլան շատ մեծ թիվով, բայց ընդհանրապես դժբախտաբար մենք կուզենք բոլորը բարգևադրել, բայց դժբախտաբար հազվագյուտ անձեր են, որ գրնակ կոհացնել, որտեղ մենք ունենք հատուկ բյուջեմա։ Եվ այդ բյուջեն է, որ պետք է կոհացնենք ընդհանուրին։ Լոս Անջելեսի շրջանին բարգևադրումը դեղի ունենա մեր գետրոնեն ներս, իսկ հերագա մասնաճյուղերու
բարգեւադրում ունենան հատուկ իրենց վարժարաններն, հանրային վարժարաններն ներս, ուր գլա նաև քարոշչությունը մեր հայ օգնության միության, ներգայությամբ օգնության միության վարչականներու, որոնք կգադարեն բարգեւադրումը դեղվում վրա, եւ անշուշտ մեծ քնհադանքի արժանանալով դեղական դպրոցներու հանրային վարժարաններու, լադնորեններու եւ լախորթարուներու կողմէ։ Այս ծրագրի գողքին հայ օգնության միությունը ունի այլ ծրագիրը՝ հովանավորել հայ վարժարանները ներս աշակերտներու, նույնիսկ համասարանները ներս, որոնք կարժևորեն իրենց ուսումնական մագարտակը։ Անգլերեն սովորելուց հետո շատ հեշտացավ եւ կարողացամ AP դասարաններ, Advanced Placement դասարաններ եւ տարբեր դժվար դասեր վերցնել եւ կարողանալ ընդունվել UC Berkeley։ Yes, high school like շատ սիրեցի, որտեւ երբ որ սագմեսովեն ավարտեցի, ես չէի գիտեր, որ ինչպես պիտի լար անգլերեն դպրոցի ընթալը, եւ հիմա որ կացել եմ ամենալավ experience-ն էր, որտեւ ուրիշ racer դեսնաս, basket խա, sports clubs in Chergay, you get involved. Մեր դպրոցում քիչ հայեր կան, բայց ես Armenian Club-ի պրեզիդենտն եմ հիմա։ Այս տարի ես Armenian Genocide-ի համար assembly կազմակերպեցինք։ So շատ լավ անցավ։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալություն կհայտնեմ հայ օգնության միությանին, որ ինձ քնահադարեն այս scholarship-ին համար։ Ուրեմն ունիկ կրթական ֆոնդը, հայ օգնության միության կրթական ֆոնդը, որոնք կմարը կոյացած է, անցերը, որոնց բարակաները հարկելու համար հիշադակ իրենց սիրելիներուն կոյացուցած են այս ֆանդերը, ARS Byzantian Scholarship Fund-ը, Արեք Ժոզեֆ Պեկ Fund-ը, Շանտ Բաղջյան Fund-ը, Զարեհ Զարկունի Fund-ը եւ նաեւ ունինք Արեֆյան Fund-ը։ Ֆանդերու միջոցով մենք մեծ աշխատանք դարած ենք եւ ինչպես ֆանդերու դերերը իրենք գիտակ սորեն ծերնարգած են այս միջոցին, եւ գիտենք, որ մեր նոր սերունդը զարգացնելով, մեր նոր սերունդին ուսում չամփելով, մենք մեր աբակա սերունդը աբահոված կլանք, եւ ինչպես գիտենք, հոմի նշանապանն է ժողովրդի սեր, ժողովրդի համար։ Դուք պիտի օգնեք, որ մենք մեր միջոցով ցեզի օգնենք, դուք պիտի օգնեք մեր նոր սերունդին, որ նոր սերունդը աբակային հաջողի բահբանել եւ բահել մեր ազգը եւ մեր ժողովուրդը։